Սիրելիներս ողջույն, պատրաստում ենք այսօր բուլկիներ, իմ շատ սիրելի հետևորդների խնդրանքով, այնքան էլ անընդհատ ասում եք, ինչու չեք պատրաստում սովորական դասական բուլկիներ, որ խանութներում է վաճառվում փափլիկ գեղեցիկ, այսօր որոշեցի վերջապես պատրաստեմ. Բաղադրիչները արդեն պատրաստել եմ, այուր, կաթ, կարակ, թարմ խմորիչ ունենք, կարող եք օգտագործել նաև 4 սովորական խմորիչ, աղ և շաքարավազ։ Բաղադրիչները կաթը 0.5 լիտր է, 500 մլլ է, խմորիչը 25 գրամ է, եթե 4 սովորական խմորիչ եք օգտագործելու, 8-ից 9 գրամն էլ բավական է, աղը մի պտղունց կամ ինչքան ցանկանում եք, շաքարավազը 100 գրամ եմ օգտագործում, եթե դուք շատ քաղցր եք սիրում, կարող եք ավելի շատ ավելացնել, կարող եք չամիջ ավելացնել, կարող եք ինչ-որ միջուկներ ավելացնել, ոնց ցանկանում եք, ես այս անգամ բնական սովորական դասական ձևն եմ անելու եւ 100 գրամ փափուկ կարակ եմ օգտագործելու։ Սիրելիներս, իմ մոտ կաթը տաք չէ, ոչ էլ գոլ է, որովհետեւ օգտագործել եմ թարմ խմորիչ, այս դեպքում կաթը սովորական հենց սենյակային ջերմաստիճանի եք օգտագործում, բայց եթե օգտագործելու եք սովորական 4 խմորիչ, անպայման պետք է լինի գոլ վիճակում, եթե ոչ, չի հասունանալու ձեր խմորը, իսկ եթե զգաք, որ չի հասունանում, գոնե ջրային գոլորշի ապահովեք, տաք ամանի մեջ տաք ջուր լցեք, հետո դրեք ձեր խմորը, խմորի ամանը իհարկե, որպեսի հասունանա, որովհետև շատ բողոքներ եմ լսել, որ ձեր խմորները չեն հասունանում, չգիտեմ ինչու։ Հիմա ինչ ենք անելու, կաթ ավելացնում ենք, կաթը ավելացնում ենք, աղը, հիմա մոտիկ բերեմ, ավելացնում ենք շաքարավազը և խմորիչը, ձերքերով այ այսպես մանրացնում ենք ու գթալի միջոցով խառնում ենք ու սկսում ենք արդեն ձերքերով, երբ արդեն զգում ենք, որ խմորիչը բավականին լուծվել է, ավելացնում ենք քիչ-քիչ ալյուրը, ալյուրը մոտավորապես 700 գրամ է, հետո արդեն կերևակ, ավելացնենք թե ոչ, սովորաբար օգտագործում է 700-800 գրամ ալյուր, իհարկե կախված է ալյուրի տեսակից, միշտ էլ ասել եմ, հիմա քիչ-քիչ կավելացնեմ ու կխառնեմ, իմ ամենասիրելի գործն է, երբ ձերքերս խմորի մեջ է լինում, շատ եմ սիրում խմոր հունցեր, խմորի հետ գործ ունենալ, ամորացա ասեմ, որ պետք է ավելացնենք նաև վանիլին, ամենակարևոր բաղադրիչը չեմ ասել, հիմա կավելացնենք նաև վանիլին, վանիլինը ամենակարևոր բաղադրիչն է, որովհետև շատ հաճելի է, երբ վանիլինով է պատրաստված, հիմա պետք է արդեն խմորը այնքան պետք է հունցենք, որ հավաքվի, սիրելիներս, չենք շտապում ալյուր ավելացնենք, ավելի լավ է հունցելով հավաքենք խմորը, դա շատ կարևոր է, տեսեք խմորս հավաքվում է, ես ալյուր չեմ ավելացնելու, որպեսզի իմ բուլկիները շատ լավ ստացվեն, այ հիմա արդեն ավելացնում ենք շատ փափուկ, պետք է լինի կարակը, սիրելիներս, զորովել է, պետք է մաքրենք ամբողջը, ասել եմ չէ, 100 գրամ չեմ հիշում, ասել եմ թե ոչ, բայց բաղադրիչները իրենց չափերով հիշեք, որ լինելու է տեսանյութի ներքևում, ես բոլոր բաղադրատոմսերը տեսանյութի ներքևում տեղադրում եմ, հիմա այնքան ենք հունցելու, շատ կարևոր պահ է, որ մեր խմորը լավ հավաքվի և կարակը լուծվի, կարող եք նաև տեղափոխել սեղանի վրա և սեղանի վրա այսպիսի գործիքով, գործիքի օգնությամ, բայց ես հենց այսպես էլ կանեմ, լավ հավաքում ենք, ես հիմա հենց հավեսով իմ խմորը կհունցեմ, տեսեք խմորս արդեն հավաքվում է, երբ որ տեսնում ենք պատերից արդեն մաքրվում է, հավաքվում է, նշանակում է, լավ հաջող ընթացք է ունենում մեր խմորը, պետք է համբերություն ունենաք, սիրելիներս, եթե ցանկանում եք ձեր խմորեղենները, բուլկիները, ուտեսները լավ ստացվեն, չպետք է շտապեք ու ասեք լավ, հենց սա է այլի խմորը, չէ, համբերություն ունեցեք, տեսեք ես համբերատար եղեցիկ հունցեցի, արդեն իմ խմորը նույնիսկ պատերից տեսեք, եղեցիկ ազատվում է առանց ավելորդ ալյուր ավելացնելու, հենց սա է գաղտնիքը, եթե շատ ալյուր ավելացնեք, ծանր է լինելու ու թեթև բուլկիներ չենք ստանալու,
ծիրներս վերջ, այսքանը, հիմա ես ձերքերս կմաքրեմ, երեսը ծացկում ենք, խմորը հենց եսպես էլ պահում ենք, երեսը ծացկում ենք պարտադիր, եթե ծացկելիս չունի, պոլիեթիլենային ինչ-որ մի բանով, չգիտեմ, լավ ծացկում ենք, թողնում ենք, որպեսի հասունանա, որոշ մարդկանց մոտ կհասունանա 3 ժամում, որոշների մոտ 2 ժամում, 1 ժամում, կախված է սենյակի ջերմաստիճանից, թե որտեղ եք հասունացնելու, կարող եք նաև ջերոցի մեջ, լույսը միացրած վիճակում, առանց երեսը ծածկելու, ինձ ջերոց այսօր զբաված է, ես չեմ կարող, բեզե եմ պատրաստում, շատ համեղտորդ եմ պատրաստում, ձեր համար նկարում եմ։ Ես հենց կծացկեմ ու կպահեմ սենյակային ջերմաստիճանում, երբ որ արդեն տեսնենք խմորը լավ ուռել է, բարձրացել է, նշանակում է հասունացել է։ Այդ ժամանակ կհանդիպենք։ Սիրելիներս, տեսեք ինչ լավ խմոր է ստացվել, լավ հասունացել է, այն որ այսպես տեսնեք, լավ ծակոտկեն գեղեցիկ խմոր է ստացվել, նայեք, շատ հավեսով լավ խմոր է ստացվել, հիմա խմորը պետք է պարզապես տեղափոխենք աշխատանքային սեղանի վրա, այսպես և բաժանելու ենք մի քանի մասերի, քանի մասի ծանկանում եք, ինչպես ծանկանում եք, կախված է թե դուք ինչ չապի եք ծանկանում, որպիսի լինեն բուլկիները։ Սիրելներս հիմա, ինչ շատ եմ բողոքում, որ ես սիրելներս բարը շատ եմ օգտագործում, գեղեցիկ բարը շատ եմ օգտագործում, հարազատներ բարը շատ եմ օգտագործում, կյանքը լի է բացասական էներգիայով, ուր մեր ամբողջ շրջապատը վատ խոսքերով, ինչքան կարողանում եք իրար սիրելներս, գեղեցիկ, հարազատներս բարը շատ օգտագործեք, գոն է այս ձևով ես իմ ջերմությունն եմ ձեզ ուղարկում, հիմա մի թեթև ձերքով տապակեցրեք, փաթաթեք, ես այսպես եմ արել նաև իմ հացի խմորը, եթե հիշում եք, փաթաթելով ավելի գեղեցիկ է ստացվում, նոր արդեն ձևավորեք գունդը, այ այսպես ենք անելու, տեսեք գեղեցիկ գունդ ենք ստանում, նորից եմ ցույց տալիս, մեկը մեծ, մեկը փոքր ոչ մի նշանակություն չունի, միևնույնն է գեղեցիկ բուլկիներ ենք ստանալու, փափլիկ գեղեցիկ բուլկիներ ենք ստանալու, տեսեք երբ խմորը հաջողված է լինում, մենք ավելորդ ալյուրի կարիք չենք ունենում, հենց մի փոքրիկ բուսայուղով արդեն ամեն ինչ ասվում է։ Գնդերս պատրաստ են, տեղափոխում ենք տապակի մեջ, գեղեցիկ, հերթով, շարքով, սիրելիներս, ու հետո թողնելու ենք, որ նորից հասունանա։ Հիշեք, յուրաքանչյուր խմոր, որի հետ աշխատում եք, իհարկե խմորիչով պատրաստած խմորների մասին է խոսքը, պետք է թողնեք գոնե 20 րոպե, 30 րոպե հանգստանա, եթե չենք թողնում, լավ չի ստացվելու, բայց ես ամեն դեպքում կպահեմ, պարտադիր գոնե 20 րոպե, 30 րոպե կպահենք։ Տեսեք ծավալով որքան է մեծացել, անցել է մոտավորապես 35 րոպե, լավ մեծացել է, չգիտեմ սկզբից ասեցի, թե ոչ, պետք է երեսը ծածկած պահենք, որպեսի չչորանա, ես ջերոցում էի պահել, ամենահարմարն է, որպեսի հետո չպճացնենք բուլկիները, ամենահարմարը պահենք ջերոցում, 35 րոպես տեսեք, պետք է կրկնակի, երակի, չգիտեմ ինչպես եք անվանում, մեծանա պարտադիր, որպեսի թեթև ու փափուկ բուլկիներ ստանաք, մեկ դեղնուցին ես մի փոքրիկ էլ կաթեմ խառնում, շատ քիչ, մեկ թեյի գտալի չափով, որպեսի այսպես ասած դեղնուցը բացենք, ինքը այսպես ավելի գեղեցիկ է ստացվելու, հիմա պետք է բուլկիներին կսենք, այ այսպես զգուշությամբ ենք անում, որովհետև շատ նուրբ է խմորը, որպեսի չվնասենք, վերջ, ձումք սելուց հետո ուղարկում ենք ջերոց, 180 աստիճանի տակ ենք տխելու սիրելիներս, վերև ներքև միացված, օդափոխիչը միացված, եթե ունեք, եթե ոչ, ոչ մի խնդիր չկա, ուղարկում ենք ջերոց, մոտավոր 30 րոպե կթխվի, ամենակարևոր, եթե այսպես հասունացած է լինում, ոչ մի խնդիր չկա, երբ կարմրում է ձեր ցանկացած կարմրաթուր գեղեցիկ բուլկիները, գույնը ձեզ դուր է գալիս, արդեն պատրաստ է լինելու։ Ես մոտավորապես 30 րոպեի վրա
կդնեն, հետո արդեն կերևա։ 180 աստիճան եւ վերև ներքևը միացված օդափոխիչով։ Մեր բուլկիները, սիրելիներս, տեսեք։ Տեսեք, դուք հլը փափկությունը նայեք։ Շատ փափուկ, կարծես թե բամբակ լինի։ Անպիպես թեթև փափուկ բուլկիներ ենք ստացել։ Հիմա կկտրենք ու կտեսնենք ինչպիսին է։ Տեսեք, սիրելիներս, թելիկներով դուք փափկությունը նայեք, ճիշտ է, դեռ շատ չի սառել դեռ։ Տեսեք ինչ փափուկ, կարծես թե բամբակ լինի։ Այ այսպիսի բուլկիներ ունենք, մեջը այ երևում է, չէ, ինչպիսի թելիկներ ունի։ Դե ինչ, սիրելիներս, շնորհակալ եմ, որ դիտեցիք այս փափուկ համեղ բուլկիներով իմ երեխաները, առավոտները թեյ կխմեն, կգնան դասի, աշխատանքի, դուք էլ պատրաստեք ձեր թոռնիկների, ձեր երեխաների, ձեր ընտանիքի անդամների համար։ Կարող եք չամիչով պատրաստել, կարող եք միջուկներ դնել, կարող եք առհասարակ հենց այսպես հասարակ, ինչպես սիրում են իմ երեխաները, այդպես անել կաթով, ջեմով, ինչպես ցանկանում եք։ Շնորհակալ եմ սիրելիներս, մենք կհանդիպենք հաջորդ տեսանյութին, կփորձեմ, ես շատ եմ սիրում, ափսոս, որ ես խմորեղեն շատ չեմ ուտում, իմ ամենասիրելի բաներից մեկն է մանկության բուլկիները։